Բարև ձեզ, Ցայգ հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք իրականում ծրագիրը, որի ընթացքում փաստերն ու երևույթները դիտարկում ենք տարբեր հարթություններից բացահայտելու համար իրականությունը։ Իրականում ամբողջ աշխարհում տնտեսության զարգացման համար կան խթանիչ մի քանի գործոններ, եւ թերևս դրանցից մենք այսօր կառանձնացնենք տեղեկատվական տեխնոլոգիաները։ Դրանց ներդրումը Հայաստանում ու մասնավորապես Շիրակի մարզում։ Բացահայտումներ այսօր մեր ծրագրի ընթացքում։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր տաղավարում իմ զրուցակիցները Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիայի կենտրոնի գործադիր տնօրեն Ամալյա Եղոյանը, բարև ձեզ, եւ IT ոլորտի առաջատար մասնագետ ամերիկացի գործարար Ֆեբըքըրի։ Hello. Ես պետք է հայցեմ ձեր ներողամտությունը, մեր հաղորդման որոշակի հատվածը կլինի անգլերեն, բայց բնականաբար այդ ամենը ձեզ հայերեն կմատուցվի։ Նախ ուրախ եմ, որ այսօր մեր տաղավարում եք եւ ուրախ եմ, որ խոսելու ենք մի թեմայի մասին, որն արդիական է, որը հրատապ է եւ պահանջված է այսօր Շիրակի մարզում։ Բնականաբար մեծ ներդրում ունի այս տարիների ընթացքում Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը, որը նպաստում է եւ փորձում է այդ ապակենտրոնացումը ստեղծել տեղեկատվական տեխնոլոգիաները Երևանից մղելով ավելի հյուսիսային շրջաններ ու մասնավորապես Շիրակի մարզ։ Կուզեի այս դեպքում դուք մի փոքր մանրամասնեիք եւ այս տարիների գործունեությունը ներկայացնեիք մեր հեռուստադիտողին։ Գյումրու շնորհակալություն։ Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը հիմնադրվեց 2005 թվականին։ Այն օրը, երբ Պատրիկ Սարգսյանը, Նյու Յորքի գործարար եւ վեբ տեխնոլոգիաներ ոլորտի մասնագետ, այցելեց Գյումրի եւ վստահ ինքը վերադարձավ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ասելով, որ Գյումրիում պետք է զարգացնել տեղեկատվական տեխնոլոգիաները, քանի որ այդ ոլորտի զարգացման համար հիմնական ռեսուրսը հանդիսանում է մարդկային ուղեղը, մարդկային ռեսուրսները։ Նրա հետ գնալուց հետո անմիջապես ձևավորվեց Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը եւ Շիրակ տեխնոլոգիաներ ՍՊ եւ Հայ օգնության ֆոնդի ֆինանսավորմամբ ծրագիրը կյանքի կոչվեց։ Մենք արդեն 8 տարեկան ենք եւ այս 8 տարիների ընթացքում իրականացնում ենք բազմաբնույթ ծրագրեր տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում։ Մասնավորապես վեբ տեխնոլոգիաներով սկսեցինք համակարգչային ճարտարագիտությամբ, 5 տարի անց արդեն սկսեցինք սովորեցնել մոբայլ տեխնոլոգիաներ, այսինքն սա այնքանով է յուրօրինակ, որ մեր կենտրոնում ծրագիրը ինքը ճկուն է, կարող է փոփոխվել կախված ժամանակի պահանջներից, կախված շուկայի պահանջներից։ Պետք է նկատեմ, որ այս տարիների ընթացքում գնահատելով ձեր աշխատանքը պետք է կարևորել մեկ կարևոր հանգամանք, դա բնականաբար այն մղումն է, որը արդիականացնում է գործարարի միջավայրը ու հատկապես բիզնեսի համար նոր հորիզոններ է ստեղծում։ Ինչպես է դա հաջողվում կիրառել այս դժվարին պայմաններում։ Ի սկզբանե կենտրոնում փորձում ենք զարգացնել արևմտյան մտածելակերպը, որի միջոցով կարողանանք գրավել արտերկրի եւ նաեւ ինչու՞ չէ մայրաքաղաքի ընկերություններին հիմնել մասնաճյուղեր։ Այսինքն միշտ ասում ենք, որ կարևորը ոչ թե տեխնիկական գիտելիքներով սկսելն է, այլ գործարար միջավայր, լավ դրական վերաբերմունք եւ տրամադրվածություն եւ գործարարները կկարողանան թեքվել դեպի Գյումրի, ինչպես աշխարհի ցանկացած քաղաք։ Այսինքն Գյումրին չեն առանձնացնում իր որակներով։ Ինք ունի լրիվ պայմանները, որոնք կարող են մարդկային ռեսուրսները ձևավորել եւ զարգացնել բիզնեսը տեղում զարգացնելու եւ առաջընթաց տեսնելու համար։ Դա է վկայում այն, որ կենտրոնի շրջանավարտների 93%-ը աշխատում են տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, իսկ հիմա կենտրոնը հասել է այն փուլին, որ շեշտը դրվում է արդեն ոչ թե կրթության, այլ բիզնեսի վրա։ Այսինքն այսուհետև սկսած այս ուսումնական տարվանից կրթությունը ծառայելու է բիզնեսին եւ կրթությունը լինելու է այնքանով ճկուն, որքանով լինելու է բիզնեսի պահանջը։ Փաստորեն նման արդիականացումը թույլ է տալիս ստեղծել բավականին ճկուն մեխանիզմ, որպեսզի կրթության միջոցով կարողանաք համապատասխան օժանդակ միջոցներ ստեղծել արդեն բիզնեսի զարգացման համար։ Արդյոք այս ամենը կփորձի հետագայում որոշակիորեն կանխել ուղեղների արտահոսքը, խնդիր, որին մենք պարբերաբար բախվում ենք մեր քաղաքում։ Հիմա արդեն կանխում ենք, փորձում ենք կանխել եւ դրանով իսկ այդ նպատակի համար նաեւ ամերիկացի գործարարների ուշադրությունն ենք հրավիրում եւ կենտրոնի եւ Գյումրի քաղաքի վրա։ Ի վերջո ծրագիրը ինքնանպատակ չէ, միայն GITC, այսինքն կենտրոնի շրջանակներով եւ մեր մոտ 30 աշխատողների համար չի սահմանափակվում, ինքը քաղաքի համար է։ Եվ ուրախ եմ ասել, որ այսօր մեր առաջին երկրորդ շրջանավարտները դասավանդում են Գյումրիում, դասավանդում են կենտրոնում։ Ունեն գաղափարներ, որոնք ցանկանում են վերածել բիզնեսի, ցանկանում են աշխատել իրենց քաղաքում։ Եվ նույնիսկ նրանք, ովքեր աշխատում են Երևանում, իրենք գոնե շաբաթը 3 անգամ մեր կենտրոնում են, դասավանդում են, այո, կապը կա, իրենք գործնական աշխատանքներ են անում, նույնիսկ բիզնես պրոյեկտներ, որ մենք ունենք ու դեռ մեր նոր շրջանավարտները դժվարանում են անել, օգնում են հենց մեր հին եւ փորձառու շրջանավարտները, ովքեր մեզ հետ կապը պահում են եւ Գյումրիի հետ են կապը պահում։
Եվ բնականաբար JITC բազմաթիվ ծրագրերի կողքին այսօր մենք ունենք եւս մեկ նորամուծություն, ինչը Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի եւ Ֆեբըքըրի համատեղ իրականացնում է։ Խոսքը Learn IT-ի մասին է։ Կուզենայի, որպեսզի այս դեպքում դուք մանրամասնեիք։ Okay, so now, as a collaboration with Gyumri Information Technology Center, we want you to detail about the Learn.IT.am project and what will be done with this. Okay. The main purpose of Learn IT is to give an introduction to basic skills, IT skills, that people can use to begin their own business. So the Learn IT.am կայքի ամենագլխավոր նպատակը այն է, որ հիմնական գիտելիքները ներկայացնենք ցանկացողներին տեղեկատվական տեխնոլոգիաների ծրագրավորման ոլորտում, որը նաև իրենց համար ճանապարհ կհարտի կսովորեցնի ինչպես սկսել սեփական բիզնեսը։ Բնականաբար սա շատ լավ հարթակ է հետագան կառուցելու համար, բայց մշտապես նման ոլորտներում բախվում ենք մեկ խնդրի, դա գումարն է։ Ինչպես է այս կայքում լուծվում այդ հարցը ու ինչքանով է այն կապված գումարային խնդիրների հետ։ Of course, this is a great solution on the way of developing business on the basis of IT skills. But as in any situation, in this case also we need finances. How the financial issues should be solved for the beneficiaries? Well, I think that's sort of two issues. One issue is to gain the skills and to teach the concepts of business. And through another issue is how do you take those skills and then profit from that? One of the things that we want to do with Learn IT is to teach people to walk slowly before they begin to run. So we want to start people as freelancers, doing small projects. We will train them how to do it themselves. And then, as a second stage, and also working with the new Technopark, the Gyumri Technopark, we will also work with them slowly to begin to do their own startups. And then you can talk about financing and management and various things. Okay. Ուրեմն առաջին փուլը դա մարդկանց կամած սովորեցնելն է, թե ինչպես իրենք պիտի ձեռք բերեն այդ հմտությունները, որ կարողանան իրենց սկսնակ ընկերությունները հիմնեն, կարողանան բիզնեսը վարել, եւ դա մենք կանենք նաեւ տեխնոպարկի միջոցով, այսինքն սկզբում կուսումնասիրենք արկա ընկերություններին, հետո կտեսնենք ինչ թերություններ կան այդ ընկերություններին ավելի զարգացնելու համար, իսկ հետագայում արդեն կորոշենք, կմտածենք ինչպես ֆինանսավորենք, ինչպես մենեջմենտի, այսինքն այդ ընկերությունների կառավարման հարցը կլուծվի։ Այս դեպքում հարցը ցակում թե ինչքանով է այն դյուրըմբռնելի մարդկանց համար, ովքեր կուզենան այս ոլորտում հմտանալ։ Այսինքն մարդ, ով IT ոլորտից բացարձակապես գիտելիքներ չունի, կարողանա յուրացնել, արդյոք մատչելի է, թե այնուամենայնիվ պետք են հիմնարար որոշակի գիտելիքներ, նոր Learn IT կայքը կարողանա օգնել։ Մինչև հարցը տալը ես մեկ բան հավելեմ, մինչև հիմա կենտրոնի ծրագիրը փաշտ է եղել, այսինքն կենտրոնում միայն կարող էին դիմել եւ ծրագրավորում սովորել այն մարդիկ, ովքեր ունեին մաթեմատիկական եւ գիտելիքներ, գերազանց հմտություններ, տրամաբանություն եւ այդ շեմը հաղթահարելու համար իրենք պետք է քննություններ հանձնեին։ Բնականաբար այդ ամենը հետբուհական կրթություն է։ Այո, այդ ամենը հետբուհական էր եւ մենք 8 տարվա ընթացքում տեսանք, որ կան շատ տաղանդաշատ երիտասարդներ, ինչու՞ չէ մեծահասակներ, ավելի տաղանդաշատ, ովքեր ուզում են սովորել ծրագրավորում, բայց իրենք այդ քննությունները կամ մոռացել են կամ դեռ չեն հասցրել յուրացրել, որպեսզի հանձնեն։ Հիմա պարոն Ֆեբըքըրը կպատասխանի այդ հարցին։ Okay, let me translate the question. So how Learn IT.am will be available for the people who don't have just a background, or what initial skills are required or capabilities are required so as to learn via Learn IT? Well, that's a good question. The main issue when we were beginning to design this was to have basically no requirements. Սա շատ լավ հարց էր եւ ամեն ուրախ եմ տեղեկացնել, որ այն կայքում սովորել սկսելու համար որևէ պահանջներ չենք թելադրում, այսինքն որևէ հստակ պահանջ չկա։ Yes, we want to take people, the main thing we're looking for and we hope we can get is hope. Is people with an attitude that want to do something, and then we will slowly teach them. And the idea is to do everything in 30-day increments or 60-day increments, to teach them a small skill and then get them to work that skill for another 30, 60 days. Then we go to the next skill. Because, you know, to have someone try to learn IT in a year or something like that is good, but from our experience, because this is online, is to learn something and then use it. Learn something and then use it, because then otherwise they quit.
And so we think it's a much better approach. Ուրեմն, ինչպես արդեն նշեցինք, learnit.am կայքի միջոցով սովորելու համար որևէ պահանջ չկա։ Կարևորը մարդիկ ունենան հույս, հավատ եւ աշխատելու ցանկություն։ Եվ ամենակարևոր փաստը այն է, որ կայքում դասընթացի ծրագիրը կարճաժամկետ է, 30 օրից մինչև 60 օր հատվածում հիմնական վեբ գիտելիքներ են մատուցվում շահառուին, եւ սա արված այն բանի համար, որ մարդիկ նաեւ աշխատեն, այսինքն սովորեն եւ կիրառեն աշխատանքի մեջ, որովհետեւ կան խնդիրներ, որ մարդ չի ուզում աշխատանքից կտրվել եւ միայն սովորել։ Ուստի learnit.am կայքը նույնպես լուծում է այդ խնդիրը։ Այսինքն ինչպես պարոն Ֆեբըքըրը իր խոսքում նշեց, հնարավոր է, որ այդ գիտելիքների պաշարը տրվի 30 օրվա ընթացքում, այնուհետև գործնականում նրանք փորձեն կիրառել եւ հաջորդ պաշարը, բայց ըստ ձեզ որպես ոլորտի մասնագետ, այս IT ոլորտը որոշակիորեն յուրացնելու համար իրապես ինչքան ժամանակ է պահանջվում, ինչքան ժամանակ կխլի այն ցանկացած մեկ մարդուց, ով կուզենա այս ոլորտում հմտանալ։ Շնորհակալություն, շատ լավ հարց էր, որովհետև մենք ինքներս այս ընթացքում, երբ որ պարոն Ֆեբըքըրի հետ աշխատում էինք, ուզում էինք ինքներս գտնել այդ հարցի պատասխանը, ու մենք քննարկումների ընթացքում եկանք հետևյալ եզրահանգման։ Կենտրոնը պետք է, այսինքն Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը պետք է առաջարկի տարբեր մակարդակների գիտելիքների տրամադրում։ Մարդիկ, ովքեր ուզում են, աշխատում են եւ ցանկանում են չկտրվել իրենց աշխատանքից, արագ փորձեն գումար վաստակել, ուղղակի պարզ վեբ կայքեր գրեն, HTML, CSS, այս օգտագործում այդ տեխնիկական տերմինները, այդ գիտելիքների օգտագործմամբ այս կայքը տալիս է այդ հնարավորությունը։ Այսինքն 30-ից 60 օրը փաստացի օրինակով մենք տեսնում ենք, որ բավական է պարզ վեբ ոլորտի գիտելիքներ սովորելու եւ, ասենք, WordPress-ի միջոցով վեբ կայք գրելու համար։ Բայց եթե մենք ցանկանում ենք տեսնել ծրագրավորողներ, ովքեր տիրապետում են շատ բազմաթիվ տեխնոլոգիաների, կարողանում են հետագայում մոբայլ տեխնոլոգիաներ անել, իրենք պետք է նորից անցնեն այդ 2 տարվա խորացված կուրսը։ Նորից բխում է շահառուների կարիքից եւ պահանջից։ Այսինքն այս դեպքում խիստ կարևորում է, թե ինչի համար, ինչ նպատակով է այդ ամենը ուսուցանվում եւ հետագայում ինչի համար պետք է օգտագործվի։ Այո։ Լավ, այս դեպքում ինչ է կարծում, մեր շուկային բավարար կլինեն այդ 60 օրվա գիտելիքները, որովհետեւ մարդը ով ստացել է գիտելիքների պաշարը կարողանա իր սեփական կայքը ստեղծել կամ կարողանա ֆրիլանսեր տարբերակով ինչ-որ աշխատանքներ կատարել։ Այսինքն այդ մակարդակը բավարար կլինի առանց ավելորդ համեստության։ Նորից անհատական է, բայց կլինի, հնարավոր է։ Լավ, հաջորդ հարցը ուղղեմ պարոն Ֆեբըքըրին, բնականաբար միշտ խնդիր է ծագում, երբ մարդիկ փորձում են IT ոլորտում հմտանալ, շատերը աշխատանքի կամ ժամանակի բերումով չեն կարողանում համատեղել։ Արդյոք այս կայքում ուսուցանելը որոշակի ժամային կամ ինչ-որ տևողության խթաններ կդնի, այսինքն այդ շակերտները կարող են խանգարել։ We know that a lot of people want to gain new skills to become trained, but sometimes they work, they have family, and they cannot parallelly do learning and working and keeping family. So what do you think? Will learnit.am site be available for these people? Well, yes, for several reasons. That's one of the main reason we put it online, because it's available 24/7. And the second thing that, my wife is Armenian, actually, Zara Ingilizian. She's a wonderful person. And we really were talking about this, and we sat down, we were talking at dinner, and we said, it has to be free. I mean, we were willing to put our own money up to do the development ourselves, because we said, even if it's $5 or whatever it costs, that will stop people from trying. It has to be free. So we're going to make everything free and everything available 24/7. Ուրեմն կայքի միջոցով ուսուցումը 24 ժամ հասանելի է լինելու մարդկանց համար, եւ ամենակարևորը, երբ որ Զարայի հետ ընտրում էինք, Զարան իմ կինն է, ով հայ է եւ հրաշալի մարդ, մենք որոշեցինք, որ այս կայքը պետք է լինի լրիվ անվճար շահառուների համար, եւ մենք գումար ներդրեցինք, սկսած ծրագրավորումից, կայքի միջև սպասարկումը եւ հետագա աշխատանքները մենք այդ գումարը ենք ներդնելու զարգացնելու համար, իսկ ինքը մարդկանց շահառուներին հասանելի կլինի անվճար։ Բնականաբար իրականության համար եւ այն ամենը ինչ ունենք թերևս մեր մարզում շատ ոգևորիչ հանգամանք է, այսինքն մարդ կարող է անվճար ստանալ այն գիտելիքների պաշարը, որով հետագայում նա կարող է գումար աշխատել։ Դա արդեն կարծում եմ ոգևորիչ կլինի շատերի համար։ Հաջորդ հարցս վերաբերում է կրկին կայքին եւ մեկ խնդրի, որը բախվում է շատ հաճախ այն բոլոր մարդիկ, ովքեր on-line ինչ-որ կրթություն ստացել են։ Երբ համակարգչից այն կողմ նստած դու on-line գիտելիքներ ես ստանում, գալիս է մեկ պահ, երբ քեզ թվում է թե մեկուսացված ես, այսինքն միակողմանի է այդ գիտելիքները, քննարկման, ավելի մանրամասն ներկայացման ինչ որ տարբերակներ մշակվել են։
So at first she mentioned about the motivating part of the learnit.am. People will not spend money, still will get the skills to earn money in Gyumri and wherever in Armenia. Okay. So the question is about online teaching difficulties. So people sometimes somebody who is learning like with online system, he or she feels like uncomfortable, alone. How will solve the issue if she's alone with the computer and doing online classes? So how learnit.am is solving this issue? Okay, well, again, we hope to solve it in two ways. The first way is we have created an online community. So built into learnit.am is an entire community management system. So we have groups, we have forums where people can discuss, they can help each other. I want to also point, one of the important things is everything is in Armenian. We also have everything in English, but we wanted to put everything in Armenian because, again, we wanted it to make it easy and people to feel comfortable. So that's the thing. So by having it in Armenian, the discussions in Armenian, and the second way that we hope to help is that we cooperate with GTIC, and on annual basis we can have get-togethers at GTIC and bring people from all over Armenia to here, to Gyumri, to sort of have discussions in person. Because let's say you're having trouble, well, then you'll be able to come here and talk to professional people about your issues, and then it's easier in face. So you cannot lose the personal touch. So our goal is to mix both online community, slowly going, and then they'll be able to get together in person. And we believe that will provide a solution. Learnit.am կայքում կա նաև մի հնարավորություն, երբ կա community համայնք, որտեղ սովորողը կարող է իր հարցերը հղել, քննարկումներին մասնակցել։ Սա առաջին կարևոր բանն է, որ լուծում է այդ մենակության զգացողության խնդիրը, եւ ամենակարևորը, որ կայքը ամբողջովին հայերեն է լինելու, այսինքն այստեղ լեզվի խնդիրներ չենք ունենա եւ այդ դրա միջոցով իրեն քննարկումներ կատարեն։ Եվ երկրորդը Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի հետ համատեղ մենք տարին մի քանի անգամ այդ մասնագետներին, ովքեր որ կիրականացնեն դասընթացները եւ կլինեն այդ համայնքի մասում, կհրավիրեն Գյումրի եւ մարդիկ կարողանան նաեւ իրենց հետ կենթանի շփվել, իրենց հարցերը ուղղել, այսինքն եւ համայնքի հետ հարցերը քննարկել on-line եւ կենթանի շփվել մասնագետների հետ։ Ինչքանով որ ես հասկանում եմ, այս գաղափարի հիմքում ընկած է հենց հասանելիությունը եւ մատչելիությունը եւ փորձված է ամեն ինչ անել, որպեսզի այդ ամենը լավագույնս ներկայացվի արդեն այն մարդկանց, ովքեր օգտատերեր կլինեն։ Խոսեցինք համայնքի մասին նաեւ այն մասնագետների, ում հոսք կփորձվի ապահովել դեպի Գյումրի, իսկ հնարավոր է on-line տարբերակով այդ մասնագետներից խորհրդատվություն ստանալ ինչ որ հարցերի դեպքում։ Այսինքն on-line կապը կլինի մասնագետների հետ նաև, թե միայն համայնքի, այսինքն այն մարդկանց հետ, ովքեր կրթություն են ստանում այս ոլորտում։ Okay, so the discussion in the community in learnit.am, will it be only between participants or also the professors, high experienced people who will teach? Great. We hope to include people from various different ways, not only in the discussions, like we call them moderators. So they will have moderators, and we hope to work with more professional students on a volunteer basis and some teachers to get involved. And the other thing that we really hope to do is living in New York, I live in New York City, and I always hear from people not only in the IT space, but in the marketing space, in PR, in sales. A lot of Armenians that live in New York and all over the world, they constantly ask themselves, how can I help? How can I get involved? And they don't have a good road or an easy road to get involved. So the great thing about Learn IT that we're going to do is we're going to have online chats with people from all over the world, Armenians and non-Armenians, even people from China and Japan. What we want to do is get those people involved so that we can expose the students to different people and different ideas. And so that's going to be online. We're going to use Google Hangouts. So they'll just be able to come in and ask questions. And we're going to answer them. And then those sessions are recorded and they'll be saved, and they can all be played back for people that if they want to go back and reference it. So yes, not only online will they have questions, but that's another reason why we're going to have the discussion groups at GTIC, so that they have very specific questions. But then the other thing is we want to really engage people all around the world that have great skills, that are willing to give their time for free and the effort, because the ultimate goal is to help people here become IT professionals.
Իհարկե Learn-IT.am կայքում հնարավորություն կլինի նաև on-line, մասնավորապես Google Hangout կոչված տեխնոլոգիայի միջոցով շփվել մասնագետների հետ եւ ինչպես ենք լուծելու այդ մասնագետների հարցը։ Մինչեւ հիմա էլ Նյու Յորքում, ես ապրում եմ Նյու Յորքում, կան մարդիկ, մասնագետներ, ովքեր հարցնում են ինչպես կարող են կամավոր կերպով, նույնիսկ առանց վճարի, իրենց փորձը փոխանակել հայերին, հայ ուսանողներին եւ սա լավ կամուրջ է ստեղծում ոչ միայն հայ մասնագետների ու տեղի ուսանողների հետ, այլ նաև կարող են լինել Ճապոնիայից, Չինաստանից, ամբողջ աշխարհից մասնագետներ, ովքեր որ կարողանան ներգրավել այս ծրագրում։ Եվ սա կատարվի նաև մոդերատորների միջոցով, կլինեն քննարկումներ, եւ այդ քննարկումները նաև մենք կտեղափոխենք հենց կենտրոնի միջավայր, այսինքն Գյումրու ՏՏ կենտրոն, որտեղ այդ մասնագետները կգան եւ արդեն կպատասխանեն առկա հարցերին։ Սա եւս մեկ խթան է, որպեսզի տվյալ ոլորտի մասնագետների հոսքը ապահովվի դեպի Գյումրի։ Մեկ կարևոր հանգամանք, եթե թույլ կտաք, նման ծրագրերի իրագործման պարագայում խիստ կարևոր է միջազգային փորձը։ Այսինքն ինչ է վկայում փորձը նման հարթակների ստեղծումը ինչքանով է նպաստում բիզնեսի զարգացմանը։ So as to realize such projects, it's very important the international experience. So what do you think? What international experience tells about this base for developing business? I think good. And I'd like to say first, like I have set up IT centers in China, in India. So I've lived in those countries for many years. And I also set up IT centers in New Orleans after the hurricane. And the key to success for those centers was not only just international exposure, but it's all about the approach at how you want them to learn. Rather than say, here's HTML or here's CSS or here's these skills, you reverse engineer it. You say, this is how you're going to make money on step 1, and this is what you need to know. Here's how you're going to make money on the second step, and this is what you need to do. So rather than say, here's 100 skills to learn, and they can't find anything. No, we say, here's step 1. This is about how much money you're going to make. You do small projects, $50 or $100, which in Armenia is good money. And so that you can do a small project so you can start to make $100, $200, or $300 a month within 90 days. And not only that, not only do we teach you the skills, but we teach you where to go find the work. We teach them how to write proposals for companies around the world. We teach them how to communicate with them. And then also through the online sessions, we want to have classes on customer support. And all various things, the skills that are necessary for them to succeed, not just from the technical. One of the things that we want to try to do is explain to them, this is about business. And technical skills is maybe only 50%. And if you go to schools, and the problem is everywhere, even in the United States, when you graduate from university, you don't have the skills to open up a business. But to succeed, especially far away in a country like Armenia, business skills are probably more important than technical skills. Միջազգային փորձի մասին խոսելով նշեմ, որ ես ծրագրավորման ոլորտի կամպանիա ընկերություններ հիմնել եմ Հնդկաստանում, Չինաստանում եւ ամենուրեք խնդիրը նույնն է։ Այսինքն կարեւորը որ մարդկանց սովորեցնենք բիզնես հմտություններ։ Տեխնիկական հմտությունները 50%-ով ավելի պակաս կարեւոր են, քան բիզնես հմտությունները։ Եվ փորձ ասելով մենք կարող ենք ասել, որ այս կայքի միջոցով իրենց կմատուցենք նաեւ ճիշտ հաղորդակցում պատվիրատուների հետ, ճիշտ խնդիրներին մոտեցում, քանի որ կարեւորը մոտեցումն է։ Եվ քանի որ նաեւ բիզնես հմտություններ ենք սովորեցնում, իրենց ոչ թե մեծ թեմաները միանգամից կփորձենք տալ, միանգամից սովորել, այլ քայլ առ քայլ։ Կասենք, որ եթե այս կանոնը սովորեք 90 օրում, դուք կարողանաք վաստակել $100, $200։ Այսինքն մոտիվացիան այդ դեպքում բնականաբար ավելի շահագրգռող է։ Ավելի շահագրգռվող է, իրենք գիտեն, որ մի փոքր քանակով հմտություններ ձեռք բերելով, իրենք կկարողանան արդեն գումար վաստակել, որը ի վերջո ինչքան էլ չխոստովանենք, ամենակարևոր եւ մոտիվացիոն գործոնն է։ Լավ, բնականաբար այս ամենի համատեքստում պետք է նշել, որ դուք ձեր խոսքում պարոն Ֆեբըքըրը նույնպես նշեց, որ IT ոլորտի զարգացման համար, հատկապես մեր մարզում հետագա աճի ապահովման համար գլխավոր գործոնն ունենք, այսինքն մարդկային ռեսուրսներ, մարդկային ուղեղներ, ինչը կարող է խոչընդոտ հանդիսանալ։ Այս պահին խոչընդոտ հանդիսանում է մշակույթը եւ մտածելակերպը։ Այ պարոն Ֆեբըքըրը նշեց ճիշտ հաղորդակցման մասին։ Այնքան դժվար է մարդկանց բերել հասնել այն մակարդակի, որ իրենք լավ հաղորդակցվեն պատվիրատուի հետ։ Նույնը կա նաեւ մեր կենտրոնում, այսինքն մենք 8 տարի աշխատում ենք մեր ուսանողների հետ, արդեն մեր աշխատակիցների թիմի հետ, բայց նորից ունենք այդ խնդիրը։ Միակ խոչընդոտը, որ այդ արկելքը պիտի մի քիչ փորձենք հաղթահարել, փորձենք ազատ հաղորդակցվել, անբռնազբոսիկ բնական, արտահայտվել այնպես, ինչպես
այնպես որ մտածում ենք, հավատացեք դրսի գործարարը եւ նույն ինչու՞ չէ հայ գործարարը դա ավելի շատ է գնահատում։ Այսինքն հիմնականում այդ խնդիրն է եւ եթե մենք կարողանանք ճիշտ օգտվել առկա ռեսուրսներից, ճիշտ յուրացնել այդ հմտությունները, կարճ ժամկետում կարողանանք նաեւ ինչու՞ չէ գումար վաստակել եւ անել կատարել միջազգային նախագծեր։ Պարզ է, որ դուք երկար տարիներ արդեն այս ոլորտում եք, դուք ձեր սեփական սկզբունքներն ունեք, այն սկզբունքները, որոնցով հաջողվում է նույնիսկ խոչընդոտների դեպքում առաջ շարժվել։ Ինձ այս դեպքում երևի հետաքրքիր է մի փոքր պարոն Ֆեբըքըրի կարծիք, այսինքն կարծիք կողքից, թե հետագայում IT ոլորտը մասնավորապես Շիրակի մարզում ինչ հեռանկարներ կունենա։ Okay, so I also answered the question, but we want to hear another opinion from another country, another culture. Okay. So what are the main perspectives of the field of information technologies, especially particularly in Shirak region? Well, I think this is my first time in Armenia, and I've been here a few days. But I could tell you that the prospects are most important because everyone that I meet wants to succeed. Everyone that I meet dreams or hopes that the city of Gumi and the region of Shirak can be successful. And again, have I been everywhere in the world? The one thing you cannot buy is hope and desire. And our goal with Learn IT is to give them the skills so that they can realize that hope. But we want to be realistic. What we want to do is set reasonable goals. Take, for example, the average salary for someone who is a freelancer in the, let's say, the international, is about $4,000 US. So if we say that's the average salary, let's say you decide to come down a little bit, let's say 2,000. And if we can get 500 people in the region that can make $2,000 a month, that's about $12 million. US $12 million a year. And not only, and that's not like building a building, that's $12 million in the pockets of people that buy clothes, that buy apartments, go to restaurants and cafes. So the economic turnaround is much larger. And also I'd like to point, because my wife and I were talking about this, the most important impact, and from our history, is that it affects women the most. Women take this opportunity much more than men do. So my wife jokes. She goes, "My goal for Learn IT is have 2,000 women make more than their husbands in Armenia." So that's kind of. Ուրեմն հեռանկարները իհարկե մեծ են։ Ես առաջին անգամ եմ Հայաստանում եւ իդեպ առաջինը հենց Գյումրիում եւ այս կարճ օրերի ընթացքում ում որ հանդիպել են բոլորը ուզում են հաջողակ լինել, այսինքն բոլորը ուզում են հաղթել եւ հաղթանակով դուրս գալ։ Իհարկե կյանքում երկու բան՝ ցանկություն եւ հույս, որոնք չի կարելի գնել եւ որոնք ունեն այստեղ մարդիկ։ Եվ հենց Learn IT AM-ի նպատակը, որ տալ տեխնիկական արդեն հնարավորություններ մարդկանց սովորեցնել ինչպես իրենց ցանկությունները իրականացնել։ Օրինակ ֆրիլանսերները, դրանք ես ավելացնեմ սկսնակ ծրագրավորողներ են, ովքեր ոչ միայն սկսնակ կան on-line տարբեր առաջարկներ եւ մարդիկ ծրագրավորողները կարող են գրանցվել եւ այդ սկզբունքով անել պրոյեկտներ իրենց տանը նստած։ Այս սկզբունքով Ամերիկայում միջինը $4,000 աշխատավարձ են ստանում, գումար են վաստակում։ Եկեք Գյումրիի համար ասենք $2,000 ամեն մեկը, որ կարողանա օգտվել այդ կայքերից եւ տեսնենք թե դրա ազդեցությունը ինչքան կլինի տնտեսության վրա։ Եվ նաև ինչպես քննարկում է իմ կնոջ հետ, Learn IT AM-ը ավելի կարևոր պետք է լինի կանանց համար, քանի որ կանայք on-line տարբերակով կարողանան ավելի լավ յուրացնել։ Եվ կատակով ավելացրեց, որ ցանկալի է, որ կանայք այստեղ ավելի շատ գումար վաստակեն, քան տղամարդիկ։ Եվ բնականաբար կարծում եմ սա ևս մեկ լավ խթան է, հաշվի առնելով Շիրակի մարզում գործազրկության բարձր մակարդակը, հաշվի առնելով այն տնտեսության զարգացման տեմպերը, որոնցով կաղում ենք, սա ևս մեկ լավ հարթակ է, լավ տարբերակ, որով կարելի է կրճատել եւ գործազրկությունը եւ բնականաբար նպաստել տնտեսության աճմանն ու զարգացմանը։ Եվ երևի արդեն եզրափակելով հաղորդումը կուզենայի նաեւ մենք խոսենք հետագա պլանների, ծրագրերի մասին, ձեր համատեղ գործունեության եւ ինչ արդյունք կարող ենք մենք ակնկալել։ So we are already at the end of the program, so I want to ask you about the collaboration between GITC and you or your company, and what perspectives should we have and what should we expect? Well, we hope to cooperate in several different ways. First, in terms of
what we can offer GITC and the community in general is we can bring a different perspective. We can introduce the tools that we find are not being used in Armenia. And we also do this through itechnology.am. And we introduce tools that are more productive, that help people to do things, so that you can create an iPhone app or an Android app after 2 months of training, not 2 years. And these tools are available, they just don't know. And these tools are not available in Armenian, and hopefully we can do some documentation and train them in Armenian. So that's the first thing we can do. The second thing we can try to do is act as a center or catalyst of Armenian schools and universities, GITC and several others, and different companies to act as a community so that people can contribute a little bit. And what I say by that is if each person, if we can act as, have a place where each person can, say, give 5 hours a month, you know, they can do that. And then if I can get 10 people or 20 people, you know, top level international people, that's worth $50,000 a month. And those people can come in, they can volunteer their time, and that makes a huge difference. So they need a community where to join, how to communicate, and that doesn't exist. So we hope to bring that. And finally, what our real goal is to take the students and work with them with the ideas. It's about the business. It's about pulling ideas and saying, here are some existing companies that have existing tools. We think maybe we could do the same thing but a little bit different. And by providing those ideas to the students and then helping them to market and do PR, which is very important, project management, we bring those skills, we teach it online, we also teach it in the school, then they can really create successful startups. And that's the idea. It's to start with online, get your feet in the water, and then slowly get in the water and then learn to swim. And then eventually, working with the school, we think we can be successful. Կնշեմ 3 հիմնական գործոն հեռանկարային համագործակցության Եվ այդ առաջինը այն է, որ Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի եւ ընդհանրապես համայնքի համար մենք նախ եւ առաջ կստեղծենք մի միջավայր, որը կներգրավի ներդրողներ, ովքեր պատրաստ կլինեն ոչ միայն Գյումրու ՏՏ կենտրոնի, այլև այլ հաստատությունների, այլ բիզնեսների համար իրենց ներդրումները անել, որի միջոցով մենք մասնագետներ, խորհրդատուներ կհրավիրենք, ովքեր կսովորեցնեն բիզնես հմտություններ եւ այլ հմտություններ, որոնք որ բացակայում են ճիշտ բիզնեսի վարման համար։ Հաջորդ համագործակցությունը կլինի նոր գործիքների ներկայացնելը, այսինքն մարդիկ, որ ուզենան գրել Android կամ iPhone application-ներ, ոչ թե 2 տարի սովորեն, հետո կարողանան գրել ու գումար վաստակել, այլ կարճ ժամկետում սովորեն եւ մենք այդ տեխնիկան, այդ գործիքը կներմուծենք Գյումրի եւ կհամագործակցենք մարդկանց հետ։ Եվ երրորդը ամենակարևորը մենք կփորձենք օգնել ընկերություններին, սկսնակ ընկերություններին կառավարման, ֆինանսների վարման, շուկայավարման, շուկա դուրս գալու խնդիրները հարթելու մեջ։ Եվ բնականաբար այս հարցի պատասխանը կուզեի լսել նաև ձեզանից համագործակցության եզրերն ու հետագա ծրագրերը։ Համակարծիք եք պարոն Ֆեբըքըրի հետ։ Համակարծիք եմ այնքանով, որ այս տարիների ընթացքում ցավոք եղել են այնպիսի մարդիկ, ովքեր եկել են մեր կենտրոն եւ շատ ցանկացել են սովորել ծրագրավորում եւ տեղեկատվական տեխնոլոգիաներ, բայց 2 տարի իրենք չեն կարող թույլ տալ իրենց չաշխատել, դա տևական ժամանակ է։ Ուստի սա այն ճիշտ ժամանակն է, արդեն կենտրոնը հասել է այն պահին, երբ որ պետք է նաեւ կարողանա կարճաժամկետ ծրագրեր առաջարկել եւ մարդիկ կարողանան աշխատել, սովորել եւ լինել ընտանիքի հետ։ Հիմա պարոն Ֆեբըքըրը ճիշտ ժամանակին գտավ Գյումրու ՏՏ կենտրոնին եւ առաջարկ արեց այս համագործակցության, ինքս շատ ուրախ եմ եւ ուրախ է նաեւ Հայ օգնության ֆոնդը, ով մեր միակ ֆինանսավորողն է, որ ունենք այս հնարավորությունը, քանի որ ծրագիրը ի սկզբանե ամբողջ Գյումրիի եւ մարզի համար է, հիմա այն դառնում է ավելի նպատակաուղղված եւ տնտեսության զարգացմանն ավելի է ուղղում։ Շատ լավ է, որ ժամանակի պահանջին համընթաց Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը շարժվում է առաջ, ինձ մնում է միայն մաղթել հետագա հաջողություններ ձեր ծրագրերին եւ շնորհակալություն հայտնել, որ այսօր հյուրընկալվել եք մեր տաղավարում։ Իսկ ես հեռուստադիտողին հիշեցնեմ, որ տաղավարում այսօր իմ զրուցակիցներն են Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի գործադիր տնօրեն Ամալյա Եղոյանը եւ IT ոլորտի մասնագետ ամերիկացի գործարար Թոդդ Ֆեբըքըրը։ Դե ինձ մնում է հույս հայտնել, որ այն համաշխարհային մարտահրավերները, որոնք այսօր
սակայն դրանց դիմակայելու համար երևի թե պետք է գործել այսօր, որպեսզի վաղը զգանք դրա արդյունքները։ Եվ այդ ամենը հնարավոր է տեղեկատվական տեխնոլոգիաների շնորհիվ։ Սա իրականում ծրագիրն էր, կհանդիպենք Ցայգի եթերում, չմոռանաք մեզ դիտել առցանց 3w.cyg.am կայքի իրականում բաժնում կհանդիպենք։